Ես կարծում եմ, որ ամեն դեպքում ցանկացած քաղաքական ուժ պետք է ցկտի իր ուրույն դիմակիցը եւ դետակիցը ունենալ, հա, իր ուրույն քաղաքական դժգորոշումներ արտահայտելու եւ չի կարող բոլոր հարցերի շուրջ միակարծիք լինել իշխող քաղաքացիական հետ, նույնիսկ եթե նա կողալիցիան քաղաքացիական է, եւ եթե դա է եղել պատճառը հետապնդումների որոշ կանթամների, մենք դա բնականաբար բացասական ենք գնահատում, այսինքն եթե այդ հետապնդումների պատճառը քաղաքական են, մենք դա բացասական ենք գնահատում, բայց քանի դեռ հստակ չէ, հա, այդ հիմնավորումները այն ընդման որ դա քաղաքական հետապնդում է, մենք վաղաժամ ենք համարում որևէ գնահատական տարբերակի մասնակցություն։